Jak bor a spac mezi bočky se. Megeri sal poč padastan ček si ver. Allah madugala, Allah badani, kam Allah darec, med. Jak bor poč padastan gane, şart çek ahojir. Eski işem yapor ızdigeyim. Zınav kız yapor mezi boç kısır. Çeyin sirir. Gidevleyin. Yer mütkeniz. Keş korup nergans der. Bor mer zınav kı mezi çi sirir. Mezi niş boç kısır. Amen aden, amen pani boç padastan gane. Payt yapor gümeznak. Եվ երբ որ մենք մեր զավակներ ունեցանք, տեսանք, թե որչափ կարևոր է ոչ սելը։ Եվ շատ սեր եւ կաչություն կբանչե, մեկումը ոչ սել, մանավանդ, երբ անոնք ու զավակները են։ Երբ որ մեկումը այո գսենք, միշտ ալ օգտագործումներ անոնց այդ մեր այո պատասխան տալը։ Ոչ սելով մենք սահմաններ գտնենք։ Եթե կաճինք կամ չենք աճիր, պետք ունի սահմաններում, որ անոնց մեր անդին չանցնի։ Եվ այն ադեն ոչը քործի գանցնի և քործի գկադարի։ Ընկերային շրջանակի մեջ սահմաններ կան։ Ընտանեկան սահմաններում մեջ սահմաններ կան։ Ծնողական սահմաններում մեջ սահմաններ կան։ Գործադերելու սահմաններում մեջ սահմաններ կան։ Ամեն բանի մեջ սահմաններ կան, որոնց դեմ գասնի, որ պետք է ոչ սպի և դոն գեցվի և անգան ին չանցնի։ Եվ այդ սահմանները տրված են, որ մարդոց ուրիշներու վնաս չի հասնի։ Եվ երբ որ մեր ծնողները մեզի ոչ սին, սահմաններ տրին մեր առջևը, որ այդ սահմանները չանցնի։ Եվ այդ սահմանները եղան մեր լավության համար։ Եվ այսօր ես շնորհակալություն կգնամ հայտնեմ ձնողիս, որ ինձ շատ անգամ ոչ ասաց է, երբ որ պամը ուզած են ընելին։ Եվ երբ որ ձնողներ ոչ կսեն իրենց զավակներուն, իրենց զավակները կպատրաստեն ապագայի իրականությանը, որ սահմաններ կա կյանքի մեջ, որ անգամ թին չեն գնահանցնի։ Եվ այն ձնողը, որ իր զավակներուն ամեն ինչին այո գսե և գնդունի, իր զավակը վտանգի կպատրաստե։ Որովհետև այդ զավակը կվարժվի ամեն բան իր ուզած ձևովը ընել և կալեցնել։ Մենք երկնային հայր ունիք, որանալ մեզի շատ անգամ ոչ կսեն։ Կատարյալ ձնողմը, կատարյալ հայրը, որ մեզի սահմաններ կգծե, և շատ բաներում մեջ դեղեր կասնի, որ մեզի ոչ կսեն։ Իբր Աստուծո զավակներ, հավանաբար, պիտի չսիրենք, և որ Աստված մեզի ոչ կսեն, բայց ինչպես մեր երկրավոր ձնողները մեր օգուտին համար մեզի ոչ կսեն շատ անգամ, մեր երկնավոր հայրն ստիպված է շատ անգամ մեզի ոչ պատասխան տալ։ Եվ կարևոր է, որ այս ոչ պատասխանը մենք թասեր սորվենք և կարողանանք այս ոչը օգուտի դարձնել մեր գանկերներս։ Եվ կսերտենք Դավիթի գյանքը, կտեսնենք, թե Դավիթ ինչ վիճակներ անցավ, և երկրորդ թագավորած 7-րդ գլխում մեջ հասան դեմը, ուր Դավիթ Աստուծո առջև քաղաքարմը ներկայացուց և Աստված իրեն ոչ պատասխան տվավ։ Եվ այսօր այս 7-րդ գլուխեն պիտի առնենք 10-ը, տեսնելու թե երբ որ Աստված ոչ կսե, ինչու համար մեզի օգտակարի։ Պատմությունը կարճ վերակա մնելու համար ուզեմ նայի թե ուր հասավ Դավիթ իր կյանքի մեջ և ուր է, որ այս ոչը իրեն պատահեցավ։ Կկարդանք, որ Դավիթ իր թշնամիներեն փրկեց իր երկիրը և այլևս
հանգստացած էր թշնամիներեն եւ դեմ ասած էր որ ինքը բոլոր ասվի վրա թակավոր եղած էր եւ մայրաքաղաքը հաստատած էր Դավիթի քաղաքը որ Երուսաղեմն էր այլևս արից ուներ ջուրը լալու փոխանակ պատերազմի թաշտերը իր կյանք անցնելու իր ընտանիքին եւ իր բարեկամներին ժամանակ անցնելու վտանգավոր դարիները եւ Çarçanaki darinere ime ansaz eyin. Yev ima aylevdes tabit gıhançer irtan meç. Aspaz iren irtişnamineren kısa hankıstansuz. Şat laver amen pan tabiti amar. Ve çabez amen pan gardeste derin yegav gartu gamon imedav. Yev aylevdes tabit şunç gırnar arnen. Դունը նստի, ոտքը ոտքի վրա դնել եւ քիչ նայել իր շուրջը, թե ինչ կբանայել։ Երբ որ Դավիթ այս վիճակին ասավ, երբ նստած օրը իր շուրջը գտի դեր քաղաքի մեջ, միտքը կափար եկավ։ Անդրադարձավ, թե ինքը Գաբրիել Բալադինի մեջ, սակայն Աստուծո դաբանակը, որ թշնամին ցերքեն ետ բերածել Երուսաղեմ, կփնագեր վրանի մեջ։ Այո, դաբանակը բերած էր Երուսաղեմ քաղաքը, բայց վրանի մեջ կմնար։ Ուրբորի մեծ պալատինի մեջ կաբրեն, եւ չի գնար հաթուժել, թե ինչպես ինքը գնա Ադամ քաղաքի դեմը, փարավոր դեմը հավի, եւ աստուծո դաբանակը աղկատի վրանի մեջ մնար։ Եվ խորից է, Աստուծո համար դու մշնե։ Դավիթ երազմ ունեցավ, որ շատ օգտակար երազմ ուներ եւ կարեւոր երազմ ուներ, որ Աստուծո համար դու մտաճար մշնե։ Երազները շատ անգամ հոյական են։ Գծուցնե թե լուծումներ կդածեն հարցերում։ Նպատակագետ ունի եւ դերեր կուզեք երթա։ Եվ այս բաները շատ լավ են եւ շատ կարեւոր են։ Բայց Դավիթի պարակային կգարցանք թե Դավիթ քնած Նաթան մարգարեին եւ ասավ թե ես այս քաղաքն ունի որ գուզեմ Աստուծո համար դուր մշինել որովհետեւ ես կաբրիմ այս հարուստ պալադի մեջ բայց Աստուծո դաբանակը կմնա աղկատիկ վրանի մեջ Եթե որ Նաթան մարգարեին այս բանը լսեց, ուրախացավ, ասավ, Դավիթ, ասինչ աղոր, փամ խորերես, ասկել ադուհան չի գնալ, ինչ որ մտքի մեջ կա, ասավ, իրեն բրե, ասված կուհետը դե։ Բայց նա կրկնակամ համ ու բատայեցավ այստեղը։ Իրար հետ խոսեցան, իրար հետ համաձայնեցան, թե լավ համն էր այս լինելը, բայց Դավիթն ալ եւ Նաթան մարգարեին ամորցան Աստուծո հարցնել, արդյոք Աստուծո քաղաքը ինչ է այս դուրս շնելու մասին։ Եվ գիտի չայ բանեն իրենց, որովհետեւ այս տեսակ քերեցիկ քաղաքը խորուրդը ինչ համար Աստված գիտի չհամացայներ արդյոք։ Վստահ եմ որ ասիկա լավ համներ մանավանդ որ Աստուծո համար իրեն ուզեին ներ այս բանը։ Եվ այնպես մոլ Երևերտ են, ասիկան վերջացած է, հարցը լուծված են, եւ վաղը առավոտ պիտի եկեին եւ սկսեին դաճարի շինության։ Այդ ինչ կբադային։ Այդ նույն քիշերը ասված գերեթնա Նաթան մարգարեին եւ կսե քնա իմ Դավիթ ծառայի սկսե, որ ինքը դաճարը պիտի չշինե։ Ինչ դժվար բան էր Նաթանի համար այս դուրը դանել Դավիթի, որովհետև արդեն օրդնած էր Դավիթի, որ երթաղներ դաճարի շինեն։ Բայց հիմա հակարծ քիշերը Աստված գերեւ նա եւ Նաթանի կսեմ որ դիտերտաս Դավիթի ասես թե ինքը դաճարը պիտի շինեն, պիտի չշինեն։ Շատ լավ քաղաքն էր Աստուծո համար դաճար շինելը։ Լավ ծրագիր մներ, բայց Աստուծո ծրագիրը չէր։ Շատ դժվար է արդեն Աստուծո միտքը հասկանալ։ Շատ անգամ մեծ դժվարություն ունենալ հասկանալ թե ինչ է Աստուծո կանքը։
Եվ ավելի դժվար է, երբ որ խորիստ է, գործածիր է, հասկացար հասկացողանքը, եւ Աստված թարնա եւ պատասխան տա եւ քեզ է որ ոչ այդպես պիտի չնես։ Ինչու համար արդյոք Աստված Թավիթի ոչ ասավ։ Արդյոք Թավիթի պապակը սխալ էր, կամ իր շարժարիքները սխալ էին, ոչ երբեք։ Այնպես կգերեվի, թե համարներեն կհասկնան, թե Աստված կքնահատե Թավիթի պապակը, Աստված կքնահատե Թավիթի ծրագիրը, որ իրեն համար դուրը բիլիշին է։ Բայց սկսել Տերոջը խոսքը եկավ Թավիթի ասելով, թուն պիտի չի շինես տաճարը, որովհետև թուն շատ արյուն թափեցիր և շատ պատերազմ էր, այս տաճարը թուն պիտի չի շինես, բայց քեզ մեր վերջ եկող կսերունդ հետ եկող անձը պիտի շինե։ Թավիթ իր կյանքի բոլոր ընթացքին, երբ որ հովհուտենե թագավորոց վեցավ, այդ օրեն անցին մինչև վերջ գրիլի և պատերազմի մեջ էր թշնամինքը։ Եվ Աստված սկսե, Թավիթ, այո լավ գաղափար է, լավ շարժարիտով էր, բայց ես քեզ չեմ ուզելու շինես, որովհետև թույն շատ արյուն թափեցիր։ Աստված պատճառներ ունի իր պատճառներում։ Եվ Թավիթի չէ գինա, ոչ ալ մեզի գինա, որ Աստծո հետ սագարգենք կամ հարցակնենք, թե Աստված ինչու պամը գսե, որ ունենք կամ չնենք։ Հակառակ, որ Աստված ոչ ասավ Թավիթի, կտեսնենք, որ Աստված Թավիթի կպատվե և կսե թուն պատվական ես ինձի համար։ Աստված չմերժեց Թավիթի, պարզապես իր ուղղությունը փոխեց, Թավիթի ուղղությունը փոխեց, ինչ որ Թավիթ ուզեր մնել, Աստված տարբեր ուղղությունը իրեն ուզեց տանի։ Աստված ուզեց, որ Թավիթ մնա, ուր որ ինքը իրեն տրած էր։ Աստված ուզեր, որ Թավիթ պատերազմով գտրիչ մնա և չթարնա տաճար շինով, ադիգա իր փորձը պիտի չլա։ Ինչպես Թավիթ պատասխան տվավ այս ոչին։ Ինչ վերաբերմունք ունեցավ, երբ որ Աստված իրեն ոչ ասավ։ Կսիրեմ ինչ կսաս տեղը, երկրորդ թագավորաց 7:18-ի մեջ կգարտանք, որ կսե, Թավիթ կսե, քնած և Աստծո առջև նստավ։ Հետաքրքրական կամ չէ՞ կսե, Թավիթ քնած և Աստծո առջև նստավ։ Չենք դեռ ճիշտ ուր քնած նստելու, արդյոք քնած վրանը, ուր տաճարը կար, հոնդեղը ներոջուն խորանը կար, հոնդեղ տապանակի մոտ, Տերոջ առջև կամ իր սենյակի մեջ, չսեր, շտիկը հստակ չէ այս մեկի մասին, բայց կարևոր այն է, որ Թավիթ, երբ որ ոչ պատասխանը լսեց, Աստուծո է վիճապանության մեջ չմտավ, կամ Աստուծո չսավ, թե ինչու, ինչպես, ինչով հապա խոնարեցավ, և Աստուծո պատասխանը արավ, ինչպես որ է։ Աստված ոչ ասավ, և Թավիթ նստավ Աստուծո առջև խոնարհությամբ, և վեր նայեցավ Աստուծո։ Եվ Թավիթը սկսավ Աստուծո հետ խոսիլ, բայց ինչ խոսեցավ։ Եթե մենքը լայն, իբր զավակներ և մեր ձնողը մեզի ոչ ասեր, ինչ կդնեի, պիտի լայն, պիտի կանչեի, ինչու, մամա ինչու, բաբա ինչու, ինչու ասպես ես ասանք եմ, ես ատանք եմ, ինչու և ինչը հարցումներ և նեգին սենակլեր են, որ պիտի ունեին։ Եվ Թավիթը դերևս փորձվեր այս մեկը, բայց այդպես բան չեն կարդալ իրեն մասին։ Թավիթ անդրադարձավ Աստուծո ով լալը, դիտեց թե Աստված ով է, ցկեց, որ Աստված ղեկավարե իր ճամփան, եթե ինքնաշարժի նկարով, պատկերով պիտի նայեինք, ինքը ելավ կշողին նստարանեն և ղեկը տվավ Աստուծո ձեռքերը, որ Աստված կշեր ինքնաշարժը։ Թավիթ նստավ Աստուծո առջև, երբ սկսավ
ආවතෙන් ඉරාවකේ ගස්න වර් ලාම් මෙදික් කනේ රස්තුසෝ පොඛන ගස්තුසෝ එත් විජාපනෙලු ගම් අස්තුසෝ ඉස් හොස්කේර වෙලු අරන්ස් මෙදික් කනේ නු ඉස්පස් ෆෝර් මෙන් කනේ තිය ෆෝර් පාමෝ බුසේ දෙස් නෙක් වර් තාවි තුෂාපුචම් මෙදික් රාජර් අස්තුසෝ බාත් ගම් ගොරිරේ කුකා Tavit kıskısı avot kıskılo. Ov amena garo astats. Yes, oven. Yes, oven vor tun imandanikas parçatutsi. Yes, oven vor inzi minçev aster peri. Garegore vor amekısal aden aden nıstink hantardin devastuzo arçev honarin kıskılo. Ով աստված, ես ով եմ, որ թուն ինձի աշճակով կդանիս։ Մեր այս կարճ կյանքի ընթացքին թուն մեզի օրդություններով գործես։ Ով եմ, որ թուն մեզի պաշտպանեցիր այս անցնող շաբաթվա փոթորիկեն, շատեր իրենց դուները կյանքերը կորցրեցին և մենք այսօր Բաքու կոստերը նստած ենք և կներգաղության մեջ ենք։ Ով եմ, որ մեզի դուները տված ես, որոնց մեջ կնան ծները տակուտ-տակուտ ամարը զով-զով մեր գյանքերը անցնեն։ Ով եմ, որ թուն ինձի առողջություն տված ես, որ ես կնամ աշխատիլ, զորություն ունիմ, որ կարգան հաց ապուշ շալի և իմ փորձս կատարել։ Ով եմ, որ ինձի թուն տված ես ծնողներ, որոնք սիրած են և կաչալերած են, որ ես զորավոր մարդն ըլլամ։ Ով եմ, որ ինձի տված ես զավակներ, որոնք կմեծնան իմ առջևս, ով եմ ես, երազ կամ ոչ երազ, Դավիթ թագավորը գսե, ես օրհնված անցնեմ, և կարդալնա, թե դերը զինքը օրհնած է, քո հունակ սիրտը ունի Դավիթը, երբ որ Աստված ոչ ասավ Դավիթին, չճղայնացավ, չպարգացավ, չներվեցավ, ետ կայմ առավ, նստավ և շնորհակալություն հայտնեց։ Բոլոր այն բաներուն համար, որ Աստված կրած էր, բոլոր այն բաներուն համար, որ Աստված գներ, և բոլոր այն բաներուն համար, որ Տեր Աստված իրեն համար պիտի գներ։ Ինչ կրնանք սորդի Դավիթի այս պատմությունը։ Կարևոր, ամենակարևոր բանը այն է, որ մենք պետք է ճանչնանք Աստված իբր ամենազոր է։ Ինքն է դերը, ինքն է այս աշխարհի դերը, ամեն բան իր ձեռքի մեջ է, քեր իշխան է, դեր է, Աստված շատ լավ գիտե, ինչ է մեզի համար ամենալավը։ Մեր փորձը միայն այն է, որ իրեն վստահենք և հնազանդենք, և ինք մեզի առաջնորդեն։ Մեր փորձը որ խոնարհությամբ մենք մեր անձերը իրեն նվիրենք և իր հետը փորձակցինք, երբ որ Աստված մեզի մեր աղոթներուն ոչ կսեն և մեր երազներուն ոչ կսեն։ Պետք է որ վստահին, թե ինչ որ առլլա Աստված մեզի մեր լավակ, մեզի համար ամենան լավը պիտենք և համբերությամբ փորձակցինք Աստուծո եք տեսնել, թե ինչ պիտենք Աստված։ Արդյոք այս սելով ասեմ, որ պետք չէ երբեք Աստուծո մեր ցավերը դանին և թյուրին բան է Աստուծո մեր պատասխան չառնել և ամեն բան մեկի ձգել սելով ով բանը չի կա, որ չէ երբեք, դժվար է, Տերևս տուն այսօր գալոտ ես, որ քեզի սիրել իմը բժշկվի, բայց չի բժշկվի, Աստված ոչ պատասխան ու դա։ Տերևս այսօր գաղոտես քործի համար և քործ չունիս։ Այսօր Տերևս գաղոտես, որ Աստված քեզի թե մտմեկը հանել, հավատացյալ, հոգևոր Աստուծո հաճելի քեզի կողակիցմը և թեր չէ պատահած։ Կարելի է, որ գաղոտես, որ կուզավակները չիտակ ճամպու մեջ կան և այդ մեկնալ թեր չէ եղած։ Տերևս գաղոտես, բարակային ու համար, որ դերը փոխե և այդ բարական թե նույնպես կգենան։ Տերևս երազներ ունիս, որոնց կուզես հասնի,
Այդ երազները թեր չեն իրականացած։ Աստված ամեն աղոթները կպատասխանե, գիտեք։ Աստված կպատասխանե այո, Աստված կպատասխանե ոչ, Աստված կպատասխանե սպասե։ Եթե ինձ տեսեք, երբ որ այո լա, շատ ուրախանաք, երբ որ Աստված սպասե, ասեք, քիչ մը կհամբերենք, աչափ չենք ուրախանալ, բայց քիչ մը կհամբերենք, բայց երբ որ ոչ ասե Աստված, անպայման կդխրինք և կներվինք Աստուծո մեջ։ Արդյոք, այս պետք է լա մեր ծիրք Աստուծո անդեմ, երբ Աստված ոչ կսե մեզի, երբ որ Աստված մեզի ոչ կսե մեր աղոթներուն, պատճառներ կան։ Եվ գնան այդ պատճառները մի քանին ընլալ, որ քաղապարը որ ունի կամ այնքան որ գուզե գլա, շիտակ չէ։ Կամ այդ ժամանակը շիտակ չէ այդ բանը որ գուզե գլա, կպապակի, այդ չլար, որտեղ ժամանակը չէ ասած ալոր։ Եվ կամ այդ բանը չլար, որովհետև մենք շիտակ չենք Աստուծո հետ կամ Աստուծո անդեմ մեր ունեցած թիրքը շիտակ չէ։ Հոգևոր կյանքին հասնելու մեկ մասը այն է, որ մենք հավատքով Աստուծո վստահենք և կողունակ սիրտ ունենանք Աստուծո անդեմ ամեն բանի մեջ։ Կարևոր չէ, թե Աստված ինչ կպատասխանե մեզի մեր աղոթներուն։ Մեր հոգևոր կյանքին աճումը մեր աղոթներուն պատասխանը առնել կամ չառնել չլա, այլ մենք վստահենք Աստուծո, որ ինքը ամենագարող, ամենակետ, ամենազոր Աստված է, որ ամեն բան իր ձեռքերում մեջն է։ Եվ ցկենք, որ ինքը ընեն մեզի համար ամենալավը։ Այս կետը, երբ որ մենք սորվինք և մեր կյանքերում մեջ իրականություն դառնա, այն ամեն դիտեսնենք, թե իրապես Աստված ինչպես մեծ գործեր կկատարեն մեր կյանքերը ներս։ Մենք ալ այսօր Դավիթի պես սորվինք, թե երբ Աստված ոչ ասե, մենք պետք է իրեն կարևան շնորհակալություն հայտնել։ Կարևոր չէ, որ պատասխանը ոչ ալ լա։ Ոչ ալ լա մենք կարևան իրեն շնորհակալություն հայտնել։ Երբ որ Աստված ոչ կսե, անպայման գիտնանք, որ ավելի լավ բանը մեզի համար պատրաստած է։ Ալլա դիգա ժամանակը, ալլա դիգա կարևությունները, որ ինչ որ մենք խնդրենք իր մեջ։ Ամենալավ վերաբերմունքը պիտի լա, երբ որ Աստված մեզի ոչ ասե, խոնարհությունով, համբերությունով Աստուծո նվիրվինք և զինք պարապանենք, սպասելով ընդևորը մեզի համար ամենալավը մի։ Այս հետերոջ է կամքը բոլորիս համար։ Ամեն։